参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨带手摩托参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨Bağırdı sürüyle hali sapesmer. Yavasında kankam şunlara kalı için bağlan ortak evveli yavgeli atakanları hamar. Yerek el aveli aktif. Bas bunun aveli bomb humorner. Patrastı link videonur. Erku unger tema yok. Mi hosko. Gınatsın. Lillesi mat hars da mahber. Kurs yesar esmer şefe vabşe jayaş da bisa. Ama ben bu oranın zogba tarçır istali arab. Şef yaş zara du es du ki mana sahtırız. Այնի եմի ուրես է Destiny. Ես կեզ հալա լնգեր եմ հարգը մախպեր, կեզ պտի մի գաղթնիկ ասեմ, ասա հարգջան, առա աղպերը սկնի կտ բոզությունը անում բրա, ձեր դրան դեմը վերշնի հերթը գոյանը մախպերս, որ դու գորձի ես լնա, առա մերնեմ կեզ բայես ինչ անը մախպերս, առա բաժնովի եսը կարդեմ հանգիս խղճով գամքնում է մախպեր, լավ չս առա բաժնովեմ եսը գամ հերթկայնը. Ալուս, բարև է աղբերս, ինչ կա ոնց ես, տանեցիք ոնց են, հարը լավ է, նարը ծավը տանը մարա, այն ուրարը չես ասում արա, ինտերնետը սանջը տելեին, նստան ավարի էդ եկը խոսըցի արա, բանիս պարզում է եկը նորմալ ժողովուրդ են աղբեր Ես մարը խիր շերեպով բերել, աս մարը խտել է տա պոչը մի անգամիս կողի որոտ էկու ձերով նորմալ լվա։ Մեկ ընգերոչ էտ գրվեզ է գալի, առաս մա հարուրը կարմ տարեմ, ծրվազ են գալի ոպշում, իսի հարուրը տարում պրծնումը, նյատր երգր տարում է հետևից, առաս մա բայս երգր նինչ էր, աս մայս էր կտանես տունը կկնդրտես կհաշպես։ Լավ են գրարը մի տնիշ չենք, մի հալից ենք, ինչ մոմեն դով որ աղբեր, առա դե երկուսիս կրնանիք տը չերես չուլ չաղ են էլ է աղբեր, առա ասուս աղբեր, առա ենո զատո հարսնիք ենք հրավիրված կնգաս ամար տարաշոր զակաս տվեցին գեր իրեք Արա աղբորդ կնիկը ոնց հանգեր, դս բապ թե չէ, տո չէ հայ աղբեր, արա էլի չաղնում արա անգեր, արա այդ իվանդություն այնչ, լավ չի բրատ արա, բա հետո ուրա ասնել ուտենց, արա աղբեր լավ սուս արա ենքանա չաղացել ամենք Արդ ջոգիր ինչ ձև գնաց աղբեր արա, արա լսուս աղբեր էթան գործիքներս վեկալ եմ էթան ընդե, ինչ գործիք աղբեր, խադավիկ ես, հա, հարա չա ինչ խադավիկ աղբեր, դուդուկ եմ նվագում բրատ։ Իկի մջմացան։ Աղբեր շեֆն ասում ուզում եմ հատ հայ գյոտ կում։ Աղբեր ես ասը սխալ տեղա եք է Հայաստանում գյոտ չկա անգեր։ Եմ ուսան ուտում թե պացում։ Մայ 5000 դոլար տալիս է։ Արա անգեր ասա Հայաստանում գյոտ չկա սխալ տեղա եք է անգեր։ Արա անգեր սխալ տեղա եք է Հայաստանում չկա էլ անգեր։ Ինչի բոսա պացում է 20000 դոլար է տալի աղբեր։ Արա անգեր քել քաշենք էս ծառի տակ, թողնձիք ունի, 20000 դոլարը տանձի էլի։ Շեֆ ասում է աղբեր, բա ասում ես Հայաստանում գյոտ չկա։ Արա աղբերս էլի չկա, ասկնում ես, պրոստս ես նորմալ թիվ տվող չեր եղել։ Չավարցին ընգերոչ ասում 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 Պերաշտի կերեր ես, խպայի ման չեմ կերեր, դա վալո դու պոմպերս կերեր ես, չէ բոյ, պոմպերս պանց ուտեմ, խանգարձակի չուտես, սա հոլգոլ կոշմը ճանը։ Հոպշմ աղվեր ես էր գունգեր էլ նմետ մեն բոզի, ամեն մեկի մոտ 5-5000 դրեմ փող ալնում, հո� Տիլխոր էլ նմը դուս, ես ընգեր նսմը հը աղբեր ինչ ասեց, առասմա 5000-ով չի տալի բոպշմը աղբեր ճողում ես, 10000-ը ուզում, ծմալը կայնի ես մտնեմ փորձը մսմը, մտնմա բոպշմ, ես էլ չորը փոշման էլ նմը դուս,
Արա սմախպեր ինձ էլ չտվեց, 10,000-ից մի կոպեկ չի իշնում, ասում բադ ունի ինչ ես անելու։ Արա դե ասմախպեր դես պսակ վաստաղա եմ էլ ինգել, ոպշում ասմա լուչ էթ 5,000 դրամը տանեմ տամ կնգաս։ Ասմա կնգաս քունը մախպեր ասմա, բա դու ինչ պատի անես։ Արա ասմա դես է պսակ վաստ չեմ աղպեր ասմա նու ինձ էլ 5,000-ը կտամ կնգատ կնգատ քունը կորաս տեղ չի։ Ուրեմն ես մինգեր էլ թմայն ու սնգերոշ տուն, սրանք է մի սենյականոս կվարդիրայի մեջ են էլի ապրում։ Ուրեմն ուշը մուրթ են գնում է փոթորիկը սկսում է, ես սնգերը ստիպված պտի մանա սրանց տուն ասմ աղպեր բավոր դեմ քնելու։ Ասմ աղպեր դեմ տրամատի վրա ասմ կնիկս մի անետ քնի, ես ու դու էլ ես կոր էլի։ Այդ ձեր վերնում ինձև տեղավորվում եմ, բան առավոտ լուսը բացվում է, ես ընգերը ոգշում են ընգերոչ ասմա ապեր կանիկը պճացած է, ասմա ինչ գինես աղթեր, ասմա անգեր սաղ գիշել ձերը կրլվից պրայ այն է, ասմա վատ է սաղ անգեր ասմա այդին ձերն է էլ եք, ընգեր ձերը չի էլ, ասմա վատ դու ես, կո ձերը ինչ գործ Ռոզի տեսած է էլի, կյանք տեսած ամեն ինչից կուրսի է, բան է թմես ագարկին ասմա, ազիզ ինչքան ես ասում, ասմա 20,000 սաունանու մինետով, արա ասմա սաունանու մինետի ին վրա դու քո փողն ասա։ Երկուն գերեն էլ լումես, մին գերեն մին գերոշն ասմա արա տագես ես կսել ատ ծխել, ոնց անեմ թարգի, արա ասմա սիգարետները գիտես բողոտ ադելում, ասմա հաղ պր գիտեմ, ասմա դե էտա վերցում ես, սիգարետի հատիկները ֆիլտրի յանից բեկալում ես, կողմ ես, որը թանում ես, էլի դնում ես տեղը, արա մոտ ատաղետ գերենի գվերցի կուզենա ծխի, կտենա քաքի ոտա գալի, քաքի համա գալի, ոպշում, Ուրեմն երկու ընկեր մաշնով չոլի մեջով եթալուց են ընլում, ուրեմն պուտանք է առաստյալի, ստաղեքիս մեկ ասմա ուշում չել սրան տանենք էլի հետներս, առասմա դե էլիս չէ էլիս երտս նաբան չի վկայում սրան չտանենք հետներս, առասմա կել տանենք էլի սաղ ճամպինք կունենք տտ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 տ Ասում են քուր օքես չեն նեղացրել սրանք, արասում են նեղացրել են, սաղ ճամփին ասենց սենց հետս մարվել են, սաղտերները հելում ասում են տղեք, ոպշմ մեր գյուղի ռասկլադը սենցը, ոպշմ կամ նույն բաները ինչ-որ մեր քրոշն է կարեմ, մենք սաղ գյուղով ձելետ ենք անում, կամ էր սաղ գյուղով արդվում նայմ ենք, դուք երկու ունգեր իրար եք նույն բաները անում, բայ սրանք կթյուն բրնում են ասմեն լուճը մենք երկու ունգեր անենք էլ իրար նույն բաները սաղ գյուղի տակից ոնց ենք պրծնելու։ Արա ոչմ ես սաղ գյուղը կրուգում հավքվում է, ես երկու ունգեր իրար քուլում ծտտտում տուդիմ սուդիմ, վերջը հելում եմ որ պատի էթան, մեկ էլ սաղ ճամփին ես ընգել նսմա, արա աղպեր արա ես քեզի դեմուց ասի չես երտս լաբան չի վկայում ես ագարկին հետներս չբեկալենք, արա ասմա վաչո ես որ իմանայի դու ուտես պրիատնի ծծում ես էլ են ագարկեն խերրիս պետք էր արա։ Մի խոսքով ես կանը ժողովուրդ։ Ձեզ մաղթում եմ, առողջություն, հաջողություն, ստեսություն։